Եվ այսպես ուշադրություն Ռուսաստանի Դաշնության Պետդումայի պատգամավորները գտնվում են Հայաստանում եւ սենսացիոն հայտարարություններ են արել։ Հիշեցնենք, որ Փաշինյանը Մոսկվայում էր եւ այսօր է վերադառնալու Երևան, եւ ինչ են խոսել ռուս պատգամավորները Հայաստանի Հանրապետությունում, որը այդքան զարմանալի տպավորություն է ստեղծել։ Ռուս պատգամավորները շեշտել են հետեւյալը, որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի ժողովրդին կտրամադրի սննդամթերք հնարավոր որինս ամենամատչելի գնով։ Ռուսաստանի Դաշնությունը կմեծացնի համագործակցություն Հայաստան հետ, կդարձնի դա առավելագույնի եւ նոր դռներ կբացվի Հայաստանի առջև դեպի Ռուսաստան եւ իհարկե նաեւ հակառակը Ռուսաստանի Դաշնության որոշ դիրքորոշումներ Հայաստանի նկատմամբ փոխվել են դեպի լավը եւ մենք հասկանում ենք, թե այստեղ ինչ է կատարվում իրականում։ Նախ Ռուսաստանի կողքին պետություններ այլևս չեն մնացել աջակցող եւ Ռուսաստանի համար այս ծանր վիճակում իր ունեցած բարեկամներին չկորցնել եւս կարեւոր արձանագրում կլինի։ Դրա համար Ռուսաստանի իշխանությունները որոշել են, որ իրենք պետք է ամեն ինչ անեն, որպեսզի իրենց կողքին մնացած երկրներին շարունակեն պահել իրենց կողքին։ Հայաստանի Հանրապետության համար ծանր կլիներ, եթե Ռուսաստանի Դաշնությունը օրինակ սահմանափակումներ մտցներ իր տարածքից դուրս եկող սննդամթերքի վերաբերյալ, այսինքն Ռուսաստանից Հայաստան հնարավոր չլիներ ինչ-որ ապրանքներ ներմուծել, ու մենք դա ստիպված բերելու էինք երրորդ երկրներից, այդ դեպքում հնարավոր է լիներ գնաճ եւ Հայաստանի ժողովրդի վրա լուրջ ազդեցություն կարող էր թողնել։ Ռուս պատգամավորները խոսել են հայ-ռուսական բարեկամությունից և դրա կարևորությունից, խոսել են Հայաստանի և Ռուսաստանի հետագա համագործակցությունների մասին և արձանագրել են, որ դա շատ կարևոր է իրենց համար։ Նաև գտնվում են Հայաստանում 100 հազարից ավելի Ռուսաստանի քաղաքացիներ, ազգությամբ ռուսներ, և նրանց համար էլ շատ կարևոր կլինի, որ Ռուսաստանը աջակցում է Հայաստանին, չէ՞ որ այստեղ իրենց քաղաքացիներն են, և եթե այստեղ սկսվի ինչ-որ պարենային ապրանքի ճգնաժամ, ապա նրանց վրա եւս դա զգացնել տալու։ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի Դաշնությունում հանդիպել է Պուտինի հետ, այնուհետև Ռուսաստանի վարչապետի հետ, որը ազգությամբ հայ է կամ ունի հայկական ծագում, ամենայն դեպս նա խոստովանել է դրա մասին, ինչը որ եւս գնահատելի է։ Ռուսաստանի Դաշնությունում Փաշինյանի այցը արդյունավետ են գնահատում առաջին հերթին իրենք ռուսները։ Տեղի է ունեցել հանդիպում, որի ժամանակ Փաշինյանը Պուտինին հրավիրել է Հայաստանի Հանրապետություն, հրավերը ընդունվել է, բայց հետո բացահայտվեց, որ դա ըստ էության այդքան էլ հրավեր չէր։ Ամռանը պետք է Հայաստանում տեղի ունենա Հապկի գագաթնաժողովի հերթական անցկացումը Հայաստանում, որը լինելու է Հապկի 15-րդ տարվա ժողովը, այնպես որ հոբելյանական այս գագաթնաժողովը տեղի է ունենալու Երևանում, և բնականաբար Հապկի անդամ բոլոր երկրները պետք է ժամանեն։ Հապկի անդամ բոլոր երկրների ղեկավարները պետք է ժամանեն Երևան, և այդ դեպքում նաև Պուտինը կգա, և հրավիրել է որպես առանձին Պուտինի այց, այդպես չենք կարող արձանագրել, դա ընդհանուր Հապկի ժողով է, որի ընթացքում բնականաբար պետք է լինեն բոլոր երկրների ղեկավարները, չնայած նրան, որ կարող էին ուղղակի հեռավարժ կերպով անցկացնել Հապկի անվտանգության խորհուրդը, և չնայած նրան, որ բոլոր այդ անցկացումներից հետո կամ դրանից առաջ որևէ բան Հապկի գործնեությունում չի փոխվում, Հապկը կարույց է ուղղակի Հապկ կոչվելու համար, այլապես առ ոչինչ է։ Եվ այսպես ուշադրություն Բաքվում անհավանական քանակությամբ մարդիկ են դուրս եկել փողոց և բղավում են, որ Նիկոլ Փաշինյանը և Պուտինը Մոսկվայում ինչ-որ բաներ են պայմանավորվել և դա անդեմ Ադրբեջանի է։ Արդեն որոշ տևական ժամանակ է, ինչ Ադրբեջանի իշխանությունները փորձում են իրենց ժողովրդի ուղեղը դա մտցնել, որ հեսա Փաշինյանը և Պուտինը նոր դավեր են նյութելու ձեր գլխին, ու պետքա ամբողջ Ադրբեջանի ժողովուրդը ոտքի կանգնի ու սկսեն պայքարել Փաշինյանի և Պուտինի որոշումների դեմ։ Եվ տեսեք մի բան, Պուտինը այնպես արեց, որ Ղարաբաղի հարցը լուծվի այնպես, ինչպես որ Ադրբեջանի ժողովուրդը կարող էր երազել, այսինքն 7 շրջանները անցավ Ադրբեջանին, իսկ Ադրբեջանի ցանկացած քաղաքացու, եթե պատերազմից առաջ հարցնեի, հնարավոր է 7 շրջանների վերադարձը Ադրբեջանին, իրենք կասեին, որ անհնարին է։
Կասեին անհնարին է, որովհետև Ալիևը խոստումներ չէր տալիս, ինքը չգիտեր, կարող է վերադարձնել, թե չի կարող, հիմա խոստումներ տար, ընկնելու էր կրակը, կարողա չկարողանար վերադարձնել ու իշխանության կորուստեր լինելու ամբողջ Ադրբեջանի ժողովուրդը Ալիևին վռնդելու էր Բաքվից, եւ ոչ մեկ չգիտեր ու չէր կարող պատկերացնել, որ Ղարաբաղի խնդիրը մի օր կլուծվի ադրբեջանական սցենարով ու այսօր, որ լուծվել է այդ ադրբեջանական սցենարով խնդիրը, իրենք ասում են, որ Պուտինն է մեղավոր եւ այլն։ Իրենք որովհետեւ ուզում էին ավելի։ Իրենք ուզում էին ամբողջ Ղարաբաղը, իրենք չէին ցանկանում, որ ռուս խաղաղապահները տեղակայվեն Լեռնային Ղարաբաղի մնացած տարածքներում եւ ապահովեն Ղարաբաղի հայերի անվտանգությունը։ Իրենք նախ ատում են Լեռնային Ղարաբաղում բնակվող հայությանը եւ դրա համար էլ երևի չեն ցանկանում, որ հենց ռուսները գան այդ հայերի անվտանգությունը ապահովեն, բայց միևնույն է, ցանկանան թե չցանկանան, ստորագրվել է նոյեմբերի 9-ին փաստաթուղթ, որը պետք է պահպանվի Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև, եւ կողմերը պետքա պատասխանատվություն ունենան իրենց ստորագրածի առջև, չնայած նրան, որ Ադրբեջանը եւ Ռուսաստանը կորցրել են պատասխանատվության զգացումը։ Փաշինյան-Պուտին հանդիպում տեղի ունեցա, սпасելիքները այլ էին, իրականությունը այլ էր, այսինքն մենք սпасում ենք, որ ինչ որ հարց կլուծվի Ղարաբաղի վերաբերյալ կամ կլինի ինչ որ հարց լուծելու մտադրություն, ինչ որ նոր բան կիմանանք Ղարաբաղի ապագայի վերաբերյալ, ոչինչ էլ չիմացանք, իմացանք այն, որ Փաշինյանը այցելեց մի քանի պետական կառույցներ, ընդունեցին Փաշինյանին մի քանի բարձրաստիճան ղեկավարներ Պուտինից հետո, եւ շարունակվում է այցը այսօր եւս, երեկոյան կամ վաղը առավոտյան Նիկոլ Փաշինյանը կլինի Երևանում։ Չնայած նրան, որ մենք ոչ մեկս չգիտենք ինչ են խոսում այնտեղ, հնարավոր է շատ բան են խոսում, հնարավոր է ամեն ինչ էլ քննարկվում է, հնարավոր է պայմանավորվածություններ են ձեռք բերվում, բայց այդ ամեն ինչը ամփոփվում է մի նախադասության մեջ, որ Հայաստանի եւ Ռուսաստանի երկրների ղեկավարների հանդիպումը անցել է բովանդակային քննարկումներով եւ որոշ հարցերի շուրջ Հայաստանը եւ Ռուսաստանը կաշխատեն միասին, այսինքն ինչ հարցեր, ինչ են քննարկել եւ այլն, դա հասարակ ժողովուրդներին հասանելի չէ, ինչու, որովհետեւ եթե ամեն ինչ պետք է իմանա ժողովուրդը, ուրեմն այդ ամեն ինչը հնարավոր է իրականություն չդառնա։ Չնայած նրան, որ արդեն մի քանի անգամ խոսվում է նրա մասին, որ Փաշինյանին ռուսական պատվիրակություն, ռուսական հատուկ դիմավորման սցենարով չեն դիմավորում, այսինքն Պուտինը չի գալիս կամ Ռուսաստանի վարչապետը չի գալիս օթանավակայանում Փաշինյանին դիմավորի, այլ այս դեպքում արդեն եկել էր Ռուսաստանի փող արտգործ նախարարը եւ պատվո պահակախումբը։ Սա է իրականությունը։ Իհարկե այնպես չէ, որ Պուտինը պետքա գա օթանավակայանում Փաշինյանին դիմավորեր, ամեն երկիր ունի այդ իր արարողակարգերը եւ շարժվում է դրանով, եւ այս դեպքում կարելի հասկանալ Հայաստանի արարողակարգերը ու Ռուսաստանինը։ Գրեթե բոլոր երկրներում այնպես չի լինում, որ երկրի ղեկավարը գնում է եւ դիմավորում է այդ երկրի ղեկավարի, բայց ամենայն դեպս, եթե հապկի անդամ երկրների ղեկավարները գան Հայաստան, Հայաստանի ղեկավարը պետքա գնա եւ դիմավորի Պուտինին գոնե, որ այս անգամ չասեն պատերազմը պարտվեցինք, որովհետեւ Փաշինյանը Պուտինին չէր դիմավորել օթանավակայանում։